Es soll nachgehen, lernen aber. Ein Schenker, wo es mich schenke, takel, wie war kann sie zu skirren, so ist schon immer Grand Candy. Sag ich, die ist das jetzt hier, die Fuske. Ես դեռ ռադիոյի տունը այստեղ սենց սովետական աստղա ճակատին այստեղ հատ ինչ որ սենց տաղավար են դրել Bella Italia վայ գրած է take away coffee գնամ մյա take away անեմ խմեմ 3:36 դարավ է միջայլոց Ես դեպի համարսարան։ Բայց այնտեղ մի հատ ինչ-որ հետաքրքիր քանդակ է երևում, հələ մոտենանք Գորկիի փողոց դպրոցի մոտ։ Լավ կոֆե կգամ, հետո ներսը կխմեմ, խիտ թեյքավե, որ չէ՞։ Էնա նայեք։ Հետաքրքիր բան է։ Ոնց է Պիկասոն արած լինի։ Կարող է Պիկասոն է, հələ մոտենանք։ Ելե այս մեքենաների քանակը լստել։ Ես Bella Italia ագին երկար ինչ որ տաղավար դուս եկավ։ Ես այն մայթից ցույց կտամ։ Ահա, ես հետաքի քանակ, որը Ձերը ռադիոյ է։ Ես երաշխիությունը ռադիոյից է, բայց YouTube-ը կսկսի։ Ավտորսկիա ես իմինչա։ Հետաքրիա չի լինի ռադիոն անջատել։ Հա, սետակիր է, նայեք եմ դետ դեմքերի վրա անսկեր կա ձինամիկի, ձեները դեմքերից է գալի, մթամ երկում են էլ երկուսով, ապսոս է դի յութուբի տապակ դժգովությունը, Եա, նայեք, ստեղ գետնին բաներ են, Օհան, Դուրյան, Օֆելիա Համբարձումյան, Հոլիվուդ ենք, Արմեն Հովանիսյան, հիշում եք, 22:30 հաղորդումը, Հրաչուի Ջինանյան, Այս ջիլալը նյան գիտեի ճուշտ նսեց, հրաշույս, այս դիկտեր էր, Մարկ Պետրոսյան, այդ չեմ ճանանչում, ես էլ նայեք ազատ տեղեր կան, ենց որ լկարակ ըլնեք ստեղ, Հայաստանի Հանրային հեռուստա ռադիո ընկերության խորուրդ, ես էլ սենց ամպա մի հատ քաղաքապետարանին խնդրեցի վերին դերին, որ ասի մի քիչ սիրուն էլնի, դատարկ չլնի, ու Գորկու դպրոցը իրա դարդերով, մոտենանք մի հատ Գորկու վրա էլ նայենք ու գնանք, Ես էլ Գորկին, ու գնացինք, այլ ենքոմ չտանեմ, ոստիկանը նեղանումա, որ իրան նկարում չի կարելի իրանց, ինչի չի կարելի, լավ չեմ հասկանում, բայց մարդը որ ասեց, որ ինչ չի կարելի, չէ, ասողին լսողա պետք, ես էդ ռադիո քանդակը, Հարսը չէ, իմա չկա երաշտություն։ Չէ, կա չէ լսվում, ստեղ ուղակի մոտիկ գնամ կլսվում։ Ես էլ ռադիոյի աշխատողները, սենց մարդիկ են ռադիոյում աշխատում։ Ես բաներն են, լավ նկատում եք, լույսերը սաղ փողոցով դրած են։
Սիրուն եմ։ Ինչ լավ լեն փողոց է, չէ՞։ Արդեն սկսել եմ լեն փողոցը կարոտել։ Այս մասը չէի նկարել։ Մոնիկա Տեր-Պողոսյան, Գրիգորի Խաչատուրով, լավն չէ՞, բայց մտածել։ Ես միջև ընդ գնում եմ։ Մի րոպե, ես կոմն էլ կա։ Հա, բայց ստեղ բան չի գրած, ոչ մեկի վրա։ Հա, այսքան տեղ, չէ, հենա, այնտեղ կա, Տիգրան Նաղդալյան, ստեղ էլ գրած է, դիտեն չոր Ներսես Կագրամանը, Վերա Հակոբյան, վայ, Վերա Հակոբյանն էլ կա, Վերա Հակոբյանին գիտեք, չէ, ասմունքով։ Գրիգոր Չալիկյան, մի խոսքով այնտեղ շարունակվում է։ Այս մեջքի սուղությամբ չկար ուղակի։ Այստեղ էլ ճաշարան են մի հատ դրել։ Այս աղջիկը կտերան դուրս եկան։ Երևի ռադիոյի տան։ Մոտեցանք Սայաթ Նովային, ես էլ Եթեր թերթի խմբագրությունն ոստեղ։ Եթերը հեռուստատեսության ծրագիրն է, էլի, գերում։ Ես էլ մեր գյուզալ նստարանները, ստեղ էլ սենց ակուրատ նվի լավ փողոցը, նայեք, Սալապատացուը, ես գրասները էլ մինչև ստեպ գալու է, մինչև Սայաթ Նովակը հասնի, էլի, այդքան տեղ կա։ Ես Տուֆիկյանների շենքը լավ ֆոնակ անգնե, չէ, ծառին։ Եկեք, ստեղ էլ հրաժեշտ տանք, հա, Խաչմերուկին, լավ մնաք, ստեսնձ ես։ Ինչ-որ դուրս եկավ ճիշտ ասած ես փողոցը, մի լավ բան կար, հա, ես գնամ սուրճ խմեմ,